Արմլուր լրատվականի բացառիկ տեղեկությունների համաձայն նոյեմբերի 18-ին լրանում է գործարար Սամվել Կարապետյանի խափանման միջոցի կալանքի ժամկետը։ Արմլուր լրատվականին հասած տեղեկությունների համաձայն նախաքննական մարմինը ներքին հրահանգ է իջեցրել ժամկետը լրացնելուց 7 օր առաջ միջնորդություն ներկայացնել դատարան խափանման միջոցը երկարացնելու մասով։ Ասել է, թե նախաքննական մարմինը այս պահին պատրաստվում է Սամվել Կարապետյանի կալանքը երկարացնելու մասով մտնել դատարան։ Տաշիր գրուպի սեփականատեր Սամվել Կարապետյանը կալանավորված է արդեն 4.5 ամիս։ Նա վարչապետի և իրավապահների թիրախում հայտնվեց ի պաշտպանություն եկեղեցու հանդես գալուց հետո Նիկոլ Փաշինյանի և բարձրաստիճան եկեղեցականներին սուր առճակատման ֆոնին։ Հարցազրույցից հետո նրան մեղադրանք առաջադրվեց իշխանությունը զավթելու հրապարակային կոչի հոդվածով, հետագայում մեղադրանքը լրացվեց փողերի լրացման, հարկերը չվճարելու և խարդախություն կազմակերպելու հոդվածներով։